Ամենավատը դեռ առջևում է։ Էմանուել Մակրոնը Պուտինի հետ հեռախոսազրույցից հետո Slim.am-ը գրում է. Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ հեռախոսազրույցում վճռականություն է դրսևորել շարունակել ռազմական գործողությունը Ուկրաինայում իբր ամբողջ երկիրը վերահսկողության տակ առնելու համար։ Այս մասին հայտնում է RIA Novosti-ն։ Հինգշաբթի օրը Մակրոնի ու Պուտինի միջև նոր հեռախոսազրույց է տեղի ունեցել, այն տևել է 1.5 ժամ։ Ըստ Կրեմլի մամուլից առայության Պուտինը Մակրոնին ասել է, որ հատուկ ռազմական գործողության առաջադրանքները ամեն դեպքում կկատարվեն։ ՌԴ-ն կշարունակի իր անզիջում պայքար ազգային զինյալների դեմ, և նույն ժամանակ ՌԴ ղեկավարն ընդգծել է, որ ՌԴ զուն անում է հնարավոր է խաղաղ բնակիչների կյանքը փրկելու համար, կոչ արել Մակրոնին միանալ Ուկրաինայից օտարերկրացիներին անվտանգ տարհանման ուղղված ջանքերին, ինչպես նաև տվել է հիմնավորված բացատրություններ ազգայնականների էական դերի մասին Կիևի պետական քաղաքականության մեջ։ Ֆրանս պրեսի փոխանցման Ֆրանսիայի նախագահ ՌԴ նախագահ հեռախոսազրույցից հետո կարծում է, որ Ուկրաինայում ամենավատը դեռ առջևում է։ Գորշ գայլերի առաջնորդ Դևլետ Բահչելին կոշտ հայտարարություն է արել Պուտինի վերաբերյալ։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Թուրքիայում գնալով ավելի է շատանում հակառուսական տրամադրություններն Ուկրաինայում ՀՐԴ-ի կողմից իրականացվող ռազմական գործողության ֆոնին։ Թուրքիայի ծայրահեղական ազգայնական գորշ գայլեր կազմակերպության քաղաքական թևը ներկայացնող ազգայնական շարժում կուսակցության ղեկավար Դևլետ Բահչելին կոշտ կերպով արձագանքել է Մոսկվայի գործողություններին։ Պուտինը, ով ներխուժել է Ուկրաինա, ճիշտ չէ, այս անարդարությունը չի կարող անպատի մնալ, ասել է Բահչելին։ Ավելի վաղ Ռուսաստանի գործողություններին կոշտ կերպով էր արձագանքել Թուրքիայի ընդդիմադիր լավ կուսակցության նախագահ Մերալ Ակշեները, նշելով, երբ Ռուսաստանի այս մոտեցումն ակնհայտ է, ով կարող է պնդել, որ Թուրքիայի համար նա անվտանգ է, ով կարող է հանգիստ ասել, որ Պուտինի գլխում կարծես է զրումը և արդարան Ռուսաստանի պակասող մասերը չեն։